adam ötkülü. Sasın tok toka. Ha tok to es gorov ga. Papirosov herru tğer kaptoits. Sigaretov mart chigan. Ekomis bur batsva. Esi bana evokatorna pagi. Ara bu jan avto mi kes. Atrala. Ne? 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 Ne
Չան փաստուս գցեք են ավոս։ Դու այս սաչի վրա։ Դա պրես սաչի վրա ծրեք են Նայը ռուլը որ պահենք, մի պահ արարարի։ Դեպոնի քար։ Ջարացա։ Եր, Աշո։ Աշո։ Հատ պրոբլեմ կա դուստի եմ ապատը գազ պահի փոքր։ Այդպես չի մոտը։ Գազ կա, թեպետ գազ կա։ Գևոր մեկ չես ասում։ Էսկո, էսկո։ Այսինքն, հələ քայնի Գևոր։ Քայնը մեկ չի անի, բրդը բրդը չես ասա։ Ուրը շատ է քանի, արդեն բաց է։ Այ, այ, եկա։ Դա չէ։ Այդ բաց է, բաց է։ Ախպեր բաց։ Հա, բաց, բաց, բաց։ Բաց է։ Գևոր, ավելովա բրդը։ Գերեք վերցեք դրեք էսկո։ Մենք ասի ավելի հեշտ կնի վերցնել քան այդքան չարչարում։ Բարդի։ Ես թատրոկ եմ ելնա։ Ես բագաժնիկի լույսը քաշենք անջատենք։ Չէ, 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 Ես դեմ եմ Ավարոն կեքը միացու։
Kaç kopya sarı olsun, kropta çıkar mı? Var. Neyse, zavurtun abi. Tak, hej, ale má ta plné nás kastry. Vára, vára, rašku, rači, drakajní. Ši! Dávo! Dávo! Lazım. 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 Lazım